Հայաստանի Հանրապետության քաղաքացին արդյոք ունի հնարավորություն մարդավարի նշել տոները։ Կինո թատրոն համերգ չի գնում, ռեստորան գնում է հարսանիքից հարսանիք։ Նիկոլին իսկ խոսքերը հիշեցնել անիմաստ զբաղմունք է, կրկնում եմ, նա այն մարդը չէ, որ խաբելուց վատ զգա։ Հայաստանում երբևէ եղած ամենատափակ մրցանակաբաշխությունը, մեր ժամանակի հերոսը խորագրով։ Մեր ժամանակի հերոսը դու ես, Նիկոլ, որ ունեցար այն կարգի տաղանդ, որ ամբողջ ազգին բաժանեցիր մի քանի մասի ու հանեցիր իրար դեմ։Հատկապես այս օրերին, երբ պատերազմը ուղակի կախված է մեր երկրի գլխին, բայց դա կարծես քչերին է հետաքրքրում, ամեն մեկը զբաղված է իրեն հետաքրքրող գործերով։ Կառավարությունը մրցանակաբաշխություն է անում, տարեմուտի փարթիներ պարգևատրում։ Բնական է, որ քաղաքացին, տեսնելով կառավարության հանգստությունը, ինքն էլ հանգիստ իր առևտրի մեջ է։ Եվ քանի որ բոլորի ուշք ու միտքը ամանորյա սեղանն է, խոսենք դրանից, հասկանանք, Հայաստանի Հանրապետության քաղաքացին արդյոք ունի հնարավորություն մարդավարի նշել տոները ու առանց պարտքի դուրս գալ դրատակից։ Դա հայաստանցին է ամանոր նշելը ասոցացնում սեղան փռելու և ուտելու հետ, որովհետև հնարավորությունները ավելին թույլ չի տալիս։ Չի կարող մտածել դուրս գնալու, աշխարհ տեսնելու և այլնի մասին։ Իսկ ինչու չի կարող մտածել այդ մասին, որովհետև Հայաստանի բնակչության կեսը աղքատ է։ 2018 թվականին, երբ Նիկոլ իշխանության եկավ, աղքատ էր բնակչության շուրջ 24%-ը, նրա թիվ 1 խոստումը որն էր՝ ժողովրդի կյանքը բարելավելը։ 2018 թվականի նոյեմբերի 19-ին քարոզարշավ անող Փաշինյանը հայտարարեց. «Աղքատությունը ամոթ է, խառնա մեր երկրի, մեր ժողովրդի ճակատին»։ Ասաց, որ մինչև 2023 թվականը, այսինքն մինչև վաղը չէ մյուս օրը, աղքատությունը կիչեցնի 10%-ային կետով, այսինքն կհասցնի 14%-ի։ Ծայրահեղ աղքատությունը ընդհանրապես կվերացնի։ Հիմա, երբ արդեն 2 օրից իր ասած ժամկետը վերջանում է, Նիկոլը կառավարության նիստ է անում ու առանց ժողովրդի աչքերին նայելու, չնայած ինքը կաշկանդվածություն չունի, որ նայ աչքերի մեջ ու ստի։ Ասում է, աղքատությունը աճել է, ծայրահեղ աղքատությունը աճել է կրկնակի։ Աղքատության մակարդակը մեր երկրում ըստ աղքատության վերին գծի հասնում է 46%-ի։ Դա շեշտեմ, որ այս թվերը վստահելի չեն, որովհետև դեպուտատ Նիկոլը մեզ սովորեցրել է, որ ազգային վիճակագրական ծառայությունը ստում է հոգուտ կառավարության, ուրեմն թվերը ավելի բարձր են։ Երբ ասում ենք աղքատությունը աճել է այսքան տոկոսով, դա ընդհանուր թիվ է, որից գուցե շատ բան չի հասկացվում։ Յուրաքանչյուր միջինից աղքատ դարձող ընտանիք ու աղքատից ծայրահեղ աղքատ դարձող ընտանիք տեսնում է, որ ինքը արդեն դժվարությամբ է երեխայի ուսման վարձը տալիս կամ դուրս է մնում բուհից, ինքը արդեն հագուստի վրա քիչ գումար է ծախսում, չի կարողանում գնալ հանգստի կամ արդեն էժան տեղեր է գնում, բժշկի գնում է ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, խնայողություն չի կարողանում անել, կինո թատրոն համերգ չի գնում, ռեստորան գնում է հարսանիքից հարսանիք, իսկ շատերն էլ ուղակի հազի վաստակում են օրվա հացը։ Ուղակի, որ հիմա հազարավորներին հողի տակ դնելուց հետո սիրտ չունեն իրենց աղքատությունից գալ բողոքելու, ԿՊ-ին թվում է, թե մարդիկ երջանիկ են։ Ժողովրդն ասում է, կաֆեները լիքը, ռեստորանները լիքը, տների գները բարձանում են, գործարքները շատանում են, բայց մի քիչ հենց վերլուծում ես, տեսնում ես, որ օտարերկրացիներն են սկսել շատ գույք առնել Հայաստանում, մանավանդ Թուրքիայի քաղաքացիները, ԿՊԱԿ-ների հայտարարագրերում են տները շատանում, Հայաստանի քաղաքացիներով լիքն են հիմնականում էժան կաֆեները, մնացածը արտասահմանցիներն են ու հատկապես ռուսները։ Ու անգամ աբիդնի է դառնում մի տեսակ, որ մեր քաղաքացիները որ երկիր գնում են ապրելու աշխատելու, բանվորություն ու սև աշխատանք են անում, իսկ ուրիշ երկրներից, երևի բացի Հնդկաստանից, որ գալիս են Հայաստան, ապրում են բավականին ճոխ ու հաջող կյանքով։ Նիկոլին իսկ խոսքերը հիշեցնել անիմաստ զբաղմունք է, կրկնում եմ, նա այն մարդը չէ, որ խաբելուց վատ զգա, բայց այսպիսի տարօրինակություն ոչ մի երկրում չկա, որ համ տնտեսությունը երկնշաճի, համ աղքատությունը աճի։ Կառավարությունը հայտարարում է, թե այսքան աշխատող քաղաքացի երբեք չենք ունեցել, բայց աղքատությունը աճում է։
Աղքատությունը աճում է, բայց նպաստ ստացողների թիվը պակասում է։ Դա իրոք պարադոքս է։ Տարօրինակ է այնքան, որքան որ տարօրինակ է, որ Հայաստանում Նիկոլենկ դեռ իշխանության են։ Հայաստանի այսօրվա նախագահ աշխատող Վահագն Խաչատրյանը տնտեսագետ է, ժամանակին նորմալ տնտեսագետ Սույն Մարթը հանդիպում է աշխարհի ամենավատ կառավարիչ Նիկոլ Փաշինյանին, որը ասել է աղքատությունը խորացրել եմ։ Ու ասում է, պարոն Փաշինյան, հիրավի քիչ երկրներ կան, որ սենց հաջողություն ունեն, այդ ձեզ ո՞նց է հաջողվում։ Վերջերս Նիկոլը հարցազրույց տվեց ՀՄԵԿ-ին, ասաց քաղաքացին արդեն իր մաշկի վրա զգում է տնտեսական աճը։ Այն Քերոփյանն էլ ասում է, մենք այնպիսի նպաստավոր պայմաններ ենք ստեղծել, որ մանանան երկնքից թափում է ուղիղ մեր գլխին, երևի ինքն էլ Մովսեսն է, վրեքներս խաբար չկա։ Ասում է, տնտեսական աճը զգալը ո՞րն է, մենք ըմբոշխնում ենք տնտեսական աճի բարիքները։ Մնում է հարցն էլ, թե այդ մենքը ովքեր են։ Օրինակ, անկախ Ալեն Սիմոնյանի նկատմամբ իմ վերաբերմունքից մարդը շատ անկեղծ ասում է, իմ կյանքը կյանք չէր, մինչև իշխանական կիրակրատաշտի մոտ հայտնվելը։ Այդ մենքը իրենք են, ժողովուրդ ջան, ոչ թե դու։ Իրենք իրոք ըմբոշխնում են ու այն կարգ են ըմբոշխնում, որ մոռացել են ձեր մասին լրիվ։ Զինվորի տրուսիկ մայքի փորձագետ բիզնեսմեն Գագիկ Մելքոնյանն ասում է, առաջ կար հարուստ ու աղքատ, հիմա չկա տենց բան, սաղ ժողովուրդը միանման է ապրում, չեմ մեկնաբանի, լավ, դուք որոշեք։ Իսկ ինչ անեն են միլիոնավոր քաղաքացիներ, որ իշխանության մաս չեն կազմում։ Երեք հերթական անգամ անցկացվեց Հայաստանում երբևէ եղած ամենատափակ մրցանակաբաշխությունը, մեր ժամանակի հերոսը խորագրով։ Նախ չհասկացանք, թե ինչու են օրինակ հերոսի մրցանակ ստանում կոշիկ, բետոնե դեկոր, կահույք, շոկոլադ կամ բազուկի թթու եւ այլ բաներ արտադրողները, անկեղծ ասած։ Բայց քանի որ այս իշխանությունը հերոսի իր չափանիշներն ունի, ուրեմն ամեն ինչ հնարավոր է։ Իրական հերոսներն այսօր մարդիկ են, ում զրկել եք տնից, ապրելու տեղ չեք տվել, գումար չեք տվել, բայց ի զարմանս ձեզ ապրում են։ Հերոս են արցախցիները, որ այսօր դիմանում են սովին զուտ նրա պատճառով, որ ղեկավարը ստեղ դու ես, ընդեղ Արայիկնա։ Հերոս են նրանք, որ այսօր ապրում են սահմանամերձ շրջաններում, ամեն օր լսելով թշնամու կրակոցը։ Հերոս ենք մենք, ի վերջո, որ դիմանում ենք ձեզ։ Իսկ քանի դեռ հերոսի գնահատողները դուք եք, ուրեմն որպես հերոս գնահատեք ձեզ, մրցանակը տվեք ձեզ։ Մեր ժամանակի հերոսը դուք եք, ամբողջ թիմով, ձեր բանակից թռած պաշտոնյաներն են, դեպուտատներն են, կաթը բերանին դեռ չչորացած, որ 30 տարի անհոգ ապրել է, դարձել են այն, ինչ դարձել են ու սվաղում սևացնում են անցած ամեն ինչ։ Մեր ժամանակի հերոսը դու ես, Նիկոլ, որ ունեցար այն կարգի տաղանդ, որ ամբողջ ազգին բաժանեցիր մի քանի մասի ու հանեցիր իրար դեմ։ Դուք հերոս եք, որ կարողացաք այդքան հանգիստ քանդել, հանձնել մեր երկու հայրենիքներից մեկը, մյուսն էլ քանդել եք, բայց սպասում եք հարմար պահի, որ հանձնեք։ Կարճ ասած, սոցիալական արդարության ու ժողովրդավարության կոչերով իշխանության եկածները լավագույնս օգտվեցին իրենց արած հեղափոխությունից, արեցին այն, ինչին ասում էին, թե դեմ են մինչև 2018-ը։ Նիկոլը խոստանում էր երջանիկ անհատ, արդյունքում մենք ստացանք սկի մեջ գտնվող անհատ, հղփացած ու երջանիկ իշխանավոր։ Եվ հիմա, երբ հազիվ ծերը ծերին հասցնում եք, որ նոր տարի նշեք, մի քիչ արժե մտածել այս ամենի մասին։